Գուցե զարմանալի թվա, բայց ըստ Լոռու մարզի Արդվի համայնքի Գյուղապետի համայնքում խնդիրներ չկան։ Համայնքի ղեկավարի խոսքից պարզ դարձավ, որ խնդիրները լուծվել են ըստ առաջնահերթության։ Արդվիում կա բարվոք վիճակում դպրոց, որը ջեռուցվում է։ Մշակույթի տունը ևս նորոգված է, ճանապարհները բարեկարգ են, համայնքը գազաֆիկացված է, գյուղում խմելու և ոռոգման ջրի խնդիր չկա։ Արդվիում կա բերքի մթերման խնդիր, իսկ Կաթիգինը, ինչպես մյուս համայնքներում, այստեղ ևս մտահոգիչ է։ Համայնքապետը նշեց, որ օրակարգային աշխատատեղերի բացակայության խնդիրը ամենակարևոր խնդիրը աշխատատեղն է, որը փորձում եմ ամեն ձևի ձգտեմ, ներգրավեմ տարբեր ձևի կազմակերպությունների բան, մի արտադրամաս, մի փոքր, մի բան սարքենք, որ գոնե մի 10-15 հոգի, մի 20 հոգի ընդգրկենք, որ աշխատեն, ունենան ստաբիլ աշխատանք և ստաբիլ աշխատավարտ, դա մեր ամենամեծ խնդիրը է։ Գյուղում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն, Արդվիում 240 բնակիչ և 76 տնտեսություն կա։ Համայնքում դրական տեղաշարժ է նկատվում, դպրոցում աշակերտների թվի, իսկ գյուղում ծնելիության աճ է գրանցվել։ Տարեստարի ավելացող զբոսաշրջիկների թվով պայմանավորված, համայնքում ակնկալում են, որ զբաղվածության հարցը որոշ չափով կլուծվի։ Անի Հարությունյան, Մոլորակ։